Մի րոպե։ Ռուբեն Ռուբինյանը կոֆեն ֆրթացնելով խոսում էր ընտրակաշառքների մասին, խոսում էր, որ թող իրեն ինֆորմացիա տան, ով է ընտրակաշառք բաժանում, ինչ որ տենց վիրավորական արտահայտություններ էր անում։ Մեկը լինի պարոն Ռուբինյանին հարցնի. «Պարոն Ռուբինյան, իսկ ընտրությունների նախօրերին աշխատավարձերի բարձրացում, իսկ ընտրությունների նախօրերին պարգևավճարներ բաժանել, իսկ ընտրությունների նախօրերին տարբեր միջոցառումներին, տարբեր մարզպետների, հա, ասենց հրահանգներ, SMS-ներ ուղարկել, որ մարդկանց հանեն, օրինակ բերեն տարբեր համերգների եւ ավտոերթերի, էդ ի՞նչ է, հա? Որ խոսում ենք սրիկայության մասին կամ սրիկաների մասին, մի հարց, իսկ երբ որ ընտրակաշառքը ուղղակի, հա, օրինակ աշխատավարձների բարձրացման ձևով է բաժանվում, դա ինչպես կորակեք։ Այո, ընտրակաշառքը շատ վատ բան է, բայց մինչև մարդկանց աչքի մեջ գիտեք, չերևացող փուշը տեսնելը, միգուցե ձեր աչքի մեջ այդ մեծ, այդ պարգևավճարային գերանը հանեք, թե չէ նենց արդար չի ստացվում։ Եվ ժողովուրդ ջան, այո, եթե հանկարծ ով ուզում ա լինի, իշխանություն կլինի, ընդդիմություն կլինի, ընտրակաշառք առաջարկի կամ բաժանի, միանգամից դիմեք ոստիկանություն, միանգամից։